Mi երկու տարի էլ եթե հանգարց այս սև հանգարց մեկը չէ մտածի սրա մասին, ուրեմն հետագա ճակատագիրը չգիտեմ ինչ կլինի այս դպրոցի։ Թե դպրոցի հետագա ճակատագիրն ինչ կլինի, մտահոգում է ինչպես դպրոցի տնօրենին ու աշխատակազմին, այնպես էլ ոլորտի պատասխանատուներին, սակայն առկա խնդիրները բարձրաձայնման կարիք ունեն։ Դպրոցի մասնաշենքը թեև ամրացվել է 2003 թվականին, սակայն կառույցը երրորդ կարգի վթարայնություն ունի։ Նախընտրալ տարի փոխվել է տանիքը, բայց թե այդ տանիքը փոխվել է, չի կատարվել ուզած աշխատանքները, այդ կատոսները, պատերի ամրությունները ավելի վատ վիճակում է գտնվում։ Վերանորոգում չի կատարվել, կիսատ է մնացել, որովհետև այդ ժամանակ գումարը չի բավարարել վերանորոգման, միայն ամրացման աշխատանքները կատարվել։ Դպրոցի մարզադալիճը գտնվում է անմխիթար վիճակում։ Ֆիզկուլտուրայի և այլ մարզաձևերի պարապմունքներն անցկացվում են առանց մարզական համապատասխան գույքի և պայմանների։ Հատկապես ձմռան ամիսներին մարզադալիճում դասերը կազմակերպվում են ոչ միայն ցուրտ, այլև վտանգավոր պայմաններում։ Սպորտ դալիճի պատուհանները լրիվ կոտրվել են, խորշտային տարիների ստեկլոբլոկ են մնացած, որոնք արևի ճառագայթների ազդեցության տականալուց սառչելուց տրակվում են։ Ձմռանը ցուրտ է, ջերմությունը լավ չէ, դալիճում պայմանները լավ չեն, որովև ֆիզկուլտուրայի պարամունքներ հասկացնելու համար էլի։ Ջերմության հետ խնդիրներ ունենք, ֆիզկուլտի դասերն հասկացնելու ժամանակ էլի սարկավորներ չկան, պայմաններ չկան, որպեսզի հասկացնենք էլի։ Ամեն երեխի համար մտածում եմ, թե այս է հանգարց, հանգարց պատը շուրջ չկա, չփլվի, այս տեսնում եք այս ապակիներն ինչ վիճակի, ճարտված վիճակում։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչն էլ մարզադալիճը ջեռուցելու այլ ընտրանքային տարբերակ է մշակել։ Մարզադալիճի մի անկյունում աշակերտների ընդամենը ձեռքերը տաքացնելու համար տեղադրվել է վառարան, որը մի կերպ վառարանի մետաղն է տաքացնում։ Տեղադրված վառարանը, ես ոնց որ ասենք, կատիլային սիստեմայի են տարբերակն է, որ դեկտեմբեր ամսին անցկացնելով դալիճում ես պայմաններում պարամունքները կարողանում են 3-5 րոպեի ընթացքում երեխաները որոշ տականան նոր մտնել դալիճ։ Դպրոցն ընդհանրապես ջեռուցվում է հեղուկ վառելանյութով և էլեկտրաէներգիայով։ Մեծ մակերեսով դասարաններում օդի ջերմաստիճանը չի էլ հասցնում բարձրանալ։ Վատը այն առումը, որ 20 տարի անընդհատ իր ծխնելուզները դուրս են եկել պանելների միջով, որոնք լցվել են, և փոխելով պանելների անցքերը այլևս էլ տեղը չի մնացել, և հաջորդ տարի ընդհանրապես նավթի վառարաններով ջեռուցում հնարավոր չէ։ Իսկ էլեկտրաէներգիայով ջեռուցումը վտանգավոր է, որովհետև եկող մալուխը կաբելը չի դիմանա, այդպես նագրուցկի մի դասարան չէ, երկու դասարան չէ։ Դեռևս 2003 թվականին դպրոցին կից կառուցվել է կաթսայատուն, այն սակայն չի գործարկվել, գյուղը գազաֆիկացված չլինելու պատճառաբանությամբ։ 2008-ից 10 թվականներին թեև գյուղը գազաֆիկացվել էր, բայց կաթսայատունն այդպես էլ չի ծառայել իր նպատակին։ 10 տարուց ավել անցել է, ռեգիստրները նախ ներգայումս պիդանի չեն, տարողությունը չի բավականացնի ռեգիստրներով ջեռուցման համար, անհրաժեշտ է նոր համակարգ ջեռուցման, դիմել ենք մարզպետին դեկտեմբեր ամսին։ Դպրոցն էլ է դիմել, մենք էլ ենք փորձել մարզպետի միջոցով մտցնել որևէ ծրագիր։ Ոլորտի պատասխանատուները փոքր Մանթաշի դպրոցում առկա խնդիրներին ծանոթ են, բայց դեռևս լուծման տարբերակներ միայն կարող են առաջարկել։ Տեսնենք այս տարվա ծրագրերում, եթե լրացուցիչ փոքր ծրագրեր առնեն, նույնիսկ առաջինը մտնի ջեռուցման խնդիրը լուծվի, հետո ունի նաև պատուհանները փոխելու խնդիր, հին պատուհաններն են։ Մնում է սպասել և հուսալ, որ առաջիկայում որևէ ծրագրով լուծում կգտնի դպրոցի լոկալ ջեռուցման, իսկ մեկ այլ ծրագրով էլ մասնաշենքի նորոգման ու հին պատուհանները նորերով փոխարինելու խնդիրը։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։